web կայքերի պատրաստում, Android, iOS, Windows օպերացիոն համակարգերի կոդերի բացում, ապակոդավորում, SMM, էջերի կառավարում, սոցիալական ցանցերում, հաշվապահական ծառայություններ, պաշտպանական իրավաբանական ծառայություններ, տենդերներ, պետական գնումներ, հրցույթներ, քնիքների, դրոշմակ քնիքների, ստամպների, ստորագրության նմուշների պատրաստում, համակարգչային ծառայություններ, ֆորմատավորում, պլյուս online, ֆոտո և վիդեո նկարահանում, դիզայներական աշխատանքներ։ Վերաճակ 3D մոդելավորում և մակետավորում, ապրանքանիշների լոգո պատրաստում, վիզիտկաների պատրաստում, տեքստերի հետ կապված աշխատանքներ, անհատականների, պրեզենտացիաների պատրաստում, սցենարների պատրաստում, վիդեոկասետների թվայնացում, DVD դիսկի և USB ֆլեշկայի վրա, հանդիսավարի համատայի տրամադրում, ուղևորափոխադրումներ և ներքին դուրեր։